Ավարտելի падգամավորներ քննարկում են ազգային ժողովի падգամավորներ Վիկտոր Ենգիբարյանի եւ Նիկոլայ Բաղդասարյանի կողմից ներկայացված պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցումը ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող ազգային ժողովի падգամավոր Վիկտոր Ենգիբարյան, պարոն Ենգիբարյան, համեցեք։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի падգամավորներ։ Ղեկավարելով Սահմանադրության 109-րդ հոդվածի առաջին մասով եւ ազգային ժողովի կարգ սահմանադրական օրենքի 60-րդ հոդվածի առաջին մասով ազգային ժողովի քննարկման ենք ներկայացնում պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հարցը, ըստ այդմ պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին 2013 թվականի դեկտեմբերի 12-ի ՀՕ 157-Ն օրենքի 11-րդ հոդվածի առաջին մասի 50,000 թիվը փոխարինել 250,000 թվով։ Հարգելի գործընկերներ, այս օրենսդրական փոփոխությունը բխում է հանրային լավագույն շահից։ Հայաստանի Հանրապետությունը 2013 թվականից հետո մեծ փոփոխություններ է ենթարկվել, հատկանշական է, որ 2015 թվականի սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունը արդեն խորհրդանական պետություն է, եւ 2.5 տարիների ընթացքում մեր падգամավորական փորձը ցույց է տվել, որ падգամավորի նյութատեխնիկական ապահովման տարբեր ծառայություններից օգտվելու հիմնականում սպասարկման կամ վառելիքի ծախսերից օգտվելու համար 50,000 դրամը բավարար չէ, եւ այս օրենսդրական փոփոխությունը միտված է ուժեղացնելու падգամավորի ինստիտուտը։ Ես կուզենայի ուղիղ համատություն հասկանալ, հարգելի գործընկերներ, падգամավորական անձեռնմխելիության ինստիտուտի հետ, առաջին տպավորությամբ եւ շատ լայն տարածում ունեցող կարծրատիպ կա, որ падգամավորական անձեռնմխելիությունը արտոնություն է կամ հավելյալ առավելություն է, որով սահմանադիրը օժտել է падգամավորին, միջդեռ խոր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ իրականում անձեռնմխելիության ինստիտուտը բխում է եւս հանրային լավագույն շահից, ապահովելով падգամավորին իրացնել անկաշկանդ մանդատ եւ իրականացնել ժողովրդի կողմից իրեն վստահված մանդատը, օգտվելով չեզոքության եւ անկախության բոլոր հնարավորություններից։ Ահա այդ չեզոքությունը լավագույնս ապահովելու նպատակով, հարգելի գործընկերներ, հարկենք համարում նաեւ падգամավորին օժտել եւ տրամադրել նյութատեխնիկական բնույթի հիմքեր, որը պետք է ծառայի հանրության լավագույն շահին։ Ես կարծում եմ, որ հատկապես այն падգամավորները, ովքեր որ մարզերից են եւ իրենց առօրյա գործունեության շրջանակներում հաճախ պետք է ճամփորդեն, հանդիպեն ընտրողների հետ, իրենց համար սա հատկապես մեծ աջակցություն է։ Մյուս падգամավորները, ովքեր որ ներգրաված են, օրինակ խորհրդանական դիվանագիտության շրջաններում կամ օրենսդիր գործունեության մեջ են առավել ակտիվ, կարող են այս միջոցները օգտագործել տարբեր ձևի ծառայությունների գնման համար։ Շնորհակալություն, խնդրում եմ պատեպահի կողմ քվեարկել։ Հարցեր զեկուցողին։